Ողջույն սիրելի հայրենիքներ։ Վերստին այստեղն, վերստին ուրախ եմ ձեզ հետ շփվելու, թեպետ եւ ուրախություն ասվածը ճակերտավոր է։ Այսօր կուզեմ մտահոգություններով սկսվել, մտահոգություններ, որոնք որ յուրաքանչյուրիս են պատում այս օրերին։ Մինչ բունատ ամենին անդրադառնալը, ես կուզեի հիշեի հարյուրավոր տարիներ առաջ տեղ ունեցածը, երբ որ Հայաստանը, որ բաժան-բաժան էր եղել իշխանների կալվածքների միջև, իբրև թե հզոր Հայաստան, իբրև թե միասնություն, բայց իրականության մեջ յուրաքանչյուր իշխան, իշխանիկ, կալվածատեր, ասես թե չհասկանալով եւ կամ չզգալով վերահսվտանգը, համարում էր իրեն անվտանգության մեջ։ Սակայն եւ բնականաբար վտանգը կար։ Եվ միակ միջոցը այդ վտանգի դեմ առնելու եւ վճռոշ քայլեր կատարելու եղավ միասնության կոչը։ Կոչ, որը որ հնչեց սպարապետի վերանից, որը որ միավորեց իշխաններին, որը որ ուժ եւ կարողություն տվեց բոլոր հասարակ, պարզ, ռամիկ եւ ազնվական հայրին, որպեսի կանգնեն վերահսվտանգի առջև եւ պաշտպանեն երկիրը, հողը, հայրենիքը, եկեղեցին, հավատքը, սրբությունները։ Եվ այս ամենի հիմքում բնականաբար կար սեր Աստծո նկատմամբ։ Վարդան Մամիկոնյանը իր խոսքի մեջ ասաց, որ որևիցի մի բան չի կարող մեզ բաժանել Աստծո սիրուց։ Ոչ հուրը, ոչ սուրը, ոչ իշխանություններ, ոչ պետություններ, ոչ գալիք, ինչ-որ վտանգներ, եթե մենք կրում ենք Աստծո սերը մեր մեջ, նշանակում է մենք անպարտելի ենք։ Այսօր ես մտածում եմ, որ ժամանակն է հիշելու այդ կոչը, որովհետև այսօր պատմությունը ասես թե կրկնվում է։ Նույն վտանգի մեջ է մեր հայրենիքը, նույն կերպ այսօր ճիշտ է իշխաններ չկան, բայց բաժան-բաժան եղած ենք։ Փոքրիկ մի պետություն, որտեղ որ առիթի դեպքում ասել եմ մոտ 50 աղանդավորական կազմակերպություններ, մոտ 50 եւ ավելի կուսակցություններ, որոնք որ գուցե եւ ազնիվ նկարտումներ ունեն, բայց այնուամենայնիվ սեփական շահի համար ավելի մտածող են, քան թե պետական շահի։ Սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, ով կարող է համաձայնել, համաձայնի, ով ոչ, որովհետեւ մեկին չեմ պարտադրում, եւ սա որպես անհատ, որպես հայորդի ես այդպես եմ մտածում։ Եվ բոլոր խոսքերը, ինչ որ այսօր ես պետք է ասեմ, իմ սեփական կարծիքն է, անձնական կարծիքն է, այս երկրի քաղաքացու կարծիքը։ Պետք է մոռանալ ամեն ինչ։ Պետք է մոռանալ բոլոր տեսակի անհամաձայնությունները, գաղափարային, չգիտեմ, ատելությունը, որը որ մինչև այսօր գեներացվել էր, այդ նույնպես պետք է մոռացվի։ Այսօր ժամանակն է, որ մեր հայորդիները հասկանան, որ այլևս բաժանումները սև ու սպիտակի, հարուստ աղկատի, աղանդավոր, ոչ աղանդավոր, կուսակցական ընդդիմություն, ամեն ինչը ավելի խորացնելու է եւ ամեն ինչը ավելի վտանգավոր է դարձնելու այն իրադարձությունը, որ այսօր կա։ Այսօր թշնամին մտնում է մեր երկրի, մեր սուվերեն երկրի տարածքը եւ փորձում է վտարել մեզ այն հողից, որը որ դարերով պահվել, պահպանվել է, որտեղ որ դարերով մեր սրբություններն են կառուցվել։ Եվ շատ շատերի համար գուցե շատ լավ առիթ է սեփական կարծիք առաջ տանելու, ինքնահաստատվելու, բայց մենք պետք է հիշենք հետևյալը։ Այն պահից, երբ որ միասնություն չեղավ եւ ամեն մեկը իր կարծիքը տարավ առաջ, իր շահը փորձեց փնտրել, այլևս գուցե եւ կգա Աստված մի առասցե մի օր, երբ որ այլևս այդ ամենը պետք չի գա, որովհետև չի լինի երկիրը։
Չի լինի այն Հայաստանը, որտեղ կարող ես քո գաղափարախոսությունը խոսությունը տանել, չի լինի այն երկիրը, որտեղ դու հոգևորություն էիր անում և այդ հույսով հետագայումը շարունակես։ Այսօր մենք պետք է պարզապես հասկանանք հստակ մի բան։ Ցանկացած տեսակի այլակարծություն պետք է մի կողմ դրվի, ցանկացած տեսակի սեփական շահ պետք է մոռացվի, որովհետև եթե այս օրերին մենք միասնական չլինենք, մենք գուցե եւ, բայց ես վստահ եմ այնուամենայնիվ Հայոց Բասկի ուժին, բայց գուցե եւ մենք կանգնենք երկիրը կորցնելու այդ փաստի առջև, որը որ օրհասական է, որովհետև որքան է որ մենք ասենք, որքան է որ մենք գոչենք եւ հրավիրենք արտաքին ուժերի ուշադրությունը այն ամեն ինչ որ կատարվում է, այնուամենայնիվ ներքին թշնամին եւ ոսոխը միշտ էլ իր գործը անում է, միշտ էլ կգտնվեն դավաճաններ, որ եղել են պատմության ընթացքում շատ, եւ միշտ էլ կփորձեն իրենց սեփական շահը առաջ տանելու կործանել շատ-շատերին։ Եթե մենք միասնական լինենք այս ամենով, այդ ամենը մենք ուղղակիորեն կկարողանանք անցկացնել։ Մենք չպետք է մոռանանք, որ մենք քրիստոնյա ենք, մենք չպետք է մոռանանք, որ մենք կարող ենք աստվածային պատկերի նմանության եւ աստծո ուժի, որովիցե մի ուժ չկա աշխարհում, որ ավելի զորավոր լինի, քան թե աստված։ Եվ մեր բախտը այնքանով է բերել, որ մենք քրիստոնյաներս, հայ քրիստոնյաներս այդ ուժը կրում ենք մեր մեջ։ Դրա շնորհիվ է, որ մենք կարողացել ենք բազում անգամներ, հազարավոր ավելի քանակով շատ մարդկանց ճշտամու դեմ պայքարել եւ հաղթող գտնվել։ Ամբողջ աշխարհը, պարսկական այդ թագավորությունը ծնկի բերեց։ Հայերը, որ ավելի քիչ էին քանակով, կարողացան հզոր կերպով դիմագրավել։ Այո, գուցե մենք կորցեցինք պետականությունը, սակայն այն ամենը, ինչ որ մենք ունեինք այդ ընթացքում, պահպանեցինք։ Նայեք պատմական թատերաբեմին, չկան հզորագույն պետություններ, որ միջև այդ կան, Ասորստանը որպես օրինակ, որովհետև չունեին իրենց մեջ ճշմարտությունը, բնականաբար։ Մենք այդ ճշմարտության կրողն ենք։ Մենք միշտ պարտեցել ենք նրանով, որ մեր հավատքը զորավոր է, մենք միշտ պարտեցել ենք նրանով, որ մենք առաջին քրիստոնյա ժողովուրդն ենք։ Միշտ մեր պարծանքի առարկա են եղել եկեղեցիները, տաճարները։ Դրսից հյուր եթե գալիս էր, ապա մենք առաջին հերթին տանում էինք ցույց տալու խորվիրապը, որտեղից սկիզբ առավ քրիստոնյա Հայաստանը, ծնունդ արգանդը քրիստոնյա Հայաստանի։ Տանում էինք գեղարդ, որպեսզի նրանք զմայլվեն քարերի մեջ փորագրված հրաշագեղ խաչքարներով եւ կամ պարզապես ժայռափոր եկեղեցով։ Ամենուրեք մենք տանում ենք եւ հպարտանում ենք այդ ամենով։ Հարյուրավոր մարդիկ տեսնելով ականատեսը միգես զարմանում էին, ասում են, ինչպես դու կարողացել ես այս ամենը ստեղծել, այդքան քիչ, այդքան մշտապես հարցակումների ենթարկված լինելով, եւ պատասխանը մեկն էր, որովհետեւ միասնական ենք եղել, իսկ վճռորոշ պահերին ավելի քան միասնական ենք եղել, որովհետեւ մենք մեր մեջ կրել ենք լույսը եւ հույսը Քրիստոսի։ Այս ամենը հային դարձնում է անպարտելի։ Այս ամենը հային դարձնում է հարազատ։ Հիշեք, ամիսներ առաջ, երբ որ պատերազմը սկսվեց, միասնական էինք, մոռացել էինք ամեն ինչ, գիշերներ անցկացնում էինք բակերում, հավաքում էինք, ստեղծում էինք, ուղարկում էինք, թե ու թիկունք էինք անում։ Գուցե շատերի մոտ հիասթափություններ առաջացան այդ ընթացքում, որովհետև իրենք համարվեցին դավաճանված, իրենց զգացին կործանված, կոտրվեցին շատ-շատերը։ Բայց նորից եմ ասում, եթե մենք այսպիսի կոտրված վիճակով, բաժան-բաժան վիճակով լինենք, մենք կործանվելու ենք միանշանակ։ Գուցե ոչ մեկ տարվա ընթացքում, այլ վստահաբար 2, 3, 4, 5, 6, այլևս Հայաստանը մեզ համար էլ կարող է դառնա վայր, որտեղ որ մենք գանք, տեսնենք ուրիշ երկիր, վիզա ստանանք, գանք մեր ծննդավայրը տեսնենք եւ հեռանանք։ Ես վստահ եմ, որ այդպես չի լինելու։ Ես հույս ունեմ եւ հավատում եմ իմ աստծո զորությանը, իմ ժողովրդի Բասկի ուժին։
բայց այնուամենայնիվ մենք պետք է մեր առջև ունենանք լուծման բոլոր տարբերակները։ Իսկ այսօր միակ միջոցը, որով մենք կարողանանք օրհասական այս պահերին հաղթող գտնվել, դա մեր միասնությունն է։ Միասնություն, որպեսզի միասնական լինելով, որպեսզի մեկը մյուսին չդատապարտելով կամ չդատապետելով, չքննադատելով բաժանությունները վերացնենք եւ որպես մենք բռունցք լինենք, պատրաստ յուրաքանչյուր պահի զարկել եւ դղրդացնել երկիրը։ Մենք մոռացել ենք մեր բոլոր ազգային երկերը, որտեղ որ հիշեցվում է եւ ասում է, որ այդ մեկ զարկը կարող է ամեն ինչ փոխել։ Մենք ոգևորված երկել ենք ժամանակին այդ երկերը, բայց այսօր բառերը շատ-շատերը չգիտեն, գուցե եւ իմաստը չհասկանան, բայց որտեղ են եւ ինչ պայմաններում են ստեղծվել այդ երկերը, երբ որ մարդիկ պետք է միասնական լինեն։ Մեր մարտական պարերի հնչյունները լսելուն պես ուզում ես հրացանավեսնես եւ առաջին գծում գտնվես։ Այդ զգացումը յուրաքանչյուր մոտ պետք է լինի։ Ամեն ձևով մենք պետք է այսօր վերացնենք մեր մեջից այդ բաժանությունը, ատելությունը մեկը մյուսի նկատմամբ, աթորակռիվը եւ վասկը, որպեսզի մենք ինչ-որ մի բան ստեղծենք, մենք մի բան կուտակենք։ Եթե մենք միասնական չեղանք, այդ ամենը կորչելու է։ Այսօր շատ-շատերը զբաղված են իրենց հարցերով, փորձում են իրենց տուն ավելի մեծ կառուցել, ինչ-որ հիմնարկներ ստեղծեն եւ այլն։ Այդ ամենը լավ է, ճիշտ է, բայց եթե մենք միասնական չեղանք, այդ ամենը իզուր է լինելու։ Այդ ամենը շատ հեշտությամբ կարող է դառնալ ուրիշին, որը որ մենք տեսանք մեր աչքերով, մեր հրաշագեղ կոթող տաճարները, մեր հրաշագեղ քաղաքը, որ մենք կառուցեցինք, եւ ոչ միայն այդ քաղաքը, գյուղերը, այն ինչ որ կարողացանք ստեղծել, այսօր այլևս մերը չէ։ Ես հույսով եմ, որ մերը լինելու է այնուամենայնիվ, բայց այսօր մենք ունենք այդ փաստը։ Ես վստահ եմ, եթե մենք մեր մեջից այդ ատելությունը չհանենք, եթե մեր մեջից ճղճին փոքրիկ ինքնահաստատվող հայի կերպարը աղճատող այդ փոքրիկ դևին չհանենք մեր մեջից, որտեղ մենք դիվահարված ենք այդ ամենով այսօր, մենք տարիներ հետո նաև երազելու ենք Սևանի մասին, որ կար ժամանակ, որ մենք գնում էինք, ցանկացած ափին պարկում էինք, մենք գուցեև հետագայում շատ-շատ բաներ նույնպես երազանքով հիշենք, քաղցր հուշերով, ինչպես որ այսօր հիշում ենք Անին, Կարսը։ Ես այսօր շատերը գուցեև քննադատել ինձ այսօր, պատրաստ եմ, ասեն ինչ գործ ունես քաղաքականության հետ, սա քաղաքականություն չի, սա անհատի, սա տեր շմավոնի, հոգևորականի, Հայաստանի քաղաքացու կոչն է մոռանալ ատելությունը, միավորվել, ամենակարևորը միասնական լինել, չփախչել ոչ մի բանից, չփորձել սեփական շահը փնտրել։ Ես չգիտեմ ինչ տեսակով այդ միասնությունը կլինի, բայց եթե պետք լինի առաջիններից մեկը ես կլինեմ, երբ որ կոչը լինի զենքը վերցնելու եւ գնալ կանգնելու։ Թերևս այսքանը, որովհետեւ ինչ որ հոգուս մեջ կար, փորձեցի փոխանցել։ Հուսով եմ, որ այնուամենայնիվ արձագանքողներ կլինեն եւ ընդհանրապես մեր պետական թե այրերը, թե գործիչները, ընդդիմություն, մյուսը կստափվեն, կհասկանան, որ հայրենիք են կորցնում, տարածք չէ, հողատարածք չէ, հայրենիք են կորցնում։ Իսկ հայրենիքը հողի վրա չի նաև, հոգու մեջ է։ Հենց որ մենք հոգու միջի հայրենիքը կորցրեցինք, այդ տարածքը լինի, չլինի, բացարձակ միևնույն է մեզ համար լինելու։ Իսկ հոգու միջի հայրենիքը կորցնում ես, երբ որ դու դա չես արժևորում, երբ որ դու քեզ մասնիկը չես համարում այդ հայրենիքի, երբ որ դու բաժանված ես լինում այդ հայրենիքը գրող մյուս մասնիկից։ Աստված պահապան մեր ազգին, ուշ կարողություն բոլորիս։